Աշակերտական պայուսը գրիչ եւ տետր սրանք առաջին անհրաժեշտության պարագաներն են, որոնցով երեխան պետք է մտնի դպրոց։ Թվում է այս ամենը ձեռք բերելը հեշտ է, բայց ամեն տարի այն գլխացավանք է դառնում։ Այսօր գրախանութները հեղեղված են գրենական պիտուկների այնպիսի շքեղ տեսականիով, որ դժվար է ընտրություն կատարելը։ Մի բան հստակ է, յուրաքանչյուր ծնող իր գրպանի պարունակությանը համապատասխան է կատարում այդ անչափ դժվարին ընտրությունը։ Մի 50-ից 60 000 դրամ ծախսել ենք, դեր չունենք այդ ծախսելու։ Վերջացրել ենք մեր բոլոր գնումները, պատրաստում ենք դպրոցին։ Քայլի շատ փոքր ենք ծում, որտեվ այն չէ վիճակը տնտեսական։ Երևի մի 300 դոլարի սահմաններում։ Երևի կամ մի 30-ից 40 000 ռուսական ճշգրիտ ասել չեմ կարող, որովհետև արդեն հանրահաշիվ է, դա պետք է նստել լավ եւ հաշվել։ Նորմալ երեխայի համար 50 000 բավական է, երևի մի երեխային բավականին գումար ենք ծախսում։ Բավականի մոտ 150 000 միջին հաշվով յուրաքանչյուր ծնող երեխայի ամենատարական ցանկությունները բավարարելու համար 20-ից 25 000 դրամ է ծախսում։ Սա միայն գրենական պիտույքներ գնելու պարագայում։ Երեխային նոր ուսումնական տարում նաև նոր հագուստ է անհրաժեշտ։ Հետ նորմալ չէ, բայց դե ինչ են ստիված կարնել ժողովուրդը։ Գումարը, ֆինանսը չի բավականացնի։ Գների թանկացումներ շատ կա, ճիշտ է, շորեղենի խանութները գրված է 50%-ի չափով զեղչեր բաներ, բայց մարդիկ կան, որ հնարավորություններ չունեն անգամ այդ զեղչերից օգտվելու, եւ դպրոցական բաները շատ թանկ են նստում մարդկանց վրա։ Շորեր, կոշիկներ, գրենական պիտուկներ։ Ինչ որ ցանկացել է սանդուղ չգնել են։ Ես չեմ ցանկանում մայրիկսը գնում։ Շատ վադեմ գնահատում։ Սիրկյաները շատ բարձր են։ Շատ դժվար է մարդկանց ձեռքերը փող չկա, դժվարանում են գնումներ անելու, չի բավարարում գումարը։ Շուկայում այս տարի գնել չի եղել, սակայն ռուբլու արժե զրկումը բերեց նրան, որ գնումներ անելուց ծնողը փոփոխություն չնկատեց ու շարունակեց բողոքել առկա գնելից։ Թանկարժեք են բոլորը, ընդհանրապես թանկ է շատ։ Ֆինանսական շատ պատճառը ռուբլին չել ճարիքին ինչ ասեմ ես ձեզի, բնաց եղավ ժողովը, չէ, ռուսական 1000 ռուբլին եղել է 600 քանի դրամ, ինչ չէ դիք, բնաց չէ, ծնողները կաշվից դուրս են գալիս, ես տեսնում եմ, մեր մայրը են գալ, դուրս են գալիս, որ իրար որդին ենք ամեն ինչ պատրաստենի պարտկով է կամ բանով
ve միտեղից հայտարարում կեսնում եմ որ երեքին դպրոց է տանը խնդիրն առավելագնարու է այն ընտանիքներում որտեղ դպրոց են գնալու մեկից ավելի երեխաներ ծնողը ստիպված պարտք է անում վարկե վերցնում որ իր երեխան պատրաստվածությամբ չզիջի մյուսներին Հեղինե Մանուկյան, Խան Հովանիսյան, այսօր